Ժամանակին հարսանիքի հացը թխելիս երկու գերդաստանի նահապետները բռնում էին լավաշի ծայրերից, իսկ հոգևորականը օրտնում էր այն, դրանով գերդաստանները կապելով իրար։ Բարեօր, ինչպես հասկացաք, այսօրվա գլխավոր հերոսը հին հայկական ավանդական լավաշն է։ Սկսենք նախաճաշից։ Տապակը հայտնվում է գազօջախին։ Շատ քիչ կարաքով տապակում ենք խոզապուխտը։ Կտրատում ենք խոզապուխտը և տապակում կարաքով, շատ մանը չենք կտրատի։ Այսպես լսնենք, թող հալվի, տապակվի, դու կհետևես սրան։ Այդ ընթացքում ես կմշակեմ կարմիր քաղցր պղպեղը։ Հեռացնում ենք սերմերը, պտղակոթը և շերտատում։ Լսում ենք պղպեղը, միասին տապակում, այս ընթացքում հարկավոր է քերել պանիր։ Հարմար ամանի մեջ տեղը փոխում ենք կարմիր պղպեղը և խոզապուխտը այնպես, որ համեմված բուսայուղը, կարաքը, համեմված կարաք, մնա տապակի մեջ։ Այստեղ ավելացնում ենք թարմ կանաչիներ, մանը կտրատաց, վերցնեմ, սամիտ, մաղադանոս, համեմ, ամենքից քիչ-քիչ, լսնում ենք քերած պանիրը, վրան ձու ենք ջարդում և լավ խառնում։ Համեմ ենք աղով, կարմիր և սև պղպեղներով, այս ընթացքում կարելի է տապակը տաքացնել։ Վերցնում ենք երկու շերտ հին հայկական ավանդական լավաշ, կտրած տապակի չափով, դնում ենք առաջին շերտը, վրան խճողակը, շատ պետք չանել, չանել դուրս կգա մի քանի, ինչ դնենք անում է, կասես անում է սրա, նախաճաշ լավաշով, համով լավ նախաճաշ, միսով ծացկում ենք և սեղմում։ Մոտ երկու րոպե տապակվելուց հետո, երբ կեղև կկապիք, շրջենք մյուս կողմն էլ կտապակենք և կնբոշկնենք այն։
լավաշով նախաճաշ։ Կարաքով կտրատած խոզապուխտը շերտատած կարբիր պղպեղը տապակել, տեղափոխել ափսեի մեջ, սամիտ, մաղադանոս, համեմ կտրատել, խառնել բանջարեղենի հետ, քերած պանիր լցնել վրան, ձուջ արթել, համեմել աղով, պղպեղներով, տապակը տաքացնել, տապակի չափով կտրած մեկ շերտ լավաշ դնել, խճողակը լցնել, ծածկել նույն մեծության լավաշի շերտով, երկու րոպե մի կողմից տապակելուց հետո շրջել, մյուս կողմից էլ տապակել։ Այժմ միասին կպատրաստենք տոնական ջրեփուկը, որտեղ մեր հին հայկական ավանդական լավաշը կմասնակցի իբրև բաղադրիչ։ Այն լինելու է բազմաշերտ, սկսենք հավի կրծքամսից, հարկավոր է այն խաշել։ Ջրին ավելացնում ենք մի պտղունց աղ, թող տաքնա, որպեսզի միսը արագ եփվի, առաջարկում այն մասնատել։ Մեզ անհրաժեշտ է միայն կրծքամիսը, ոսկորները պետք չեն, բայց կխաշենք նաև ոսկորները, որպեսզի արգանակ ստանանք, դա կօգտագործենք հետո։ Ոչ այս կերակրի մեջ։ Դու հետևիր, հենց միսը պատրաստ կլինի, հենց կասես, լավ։ Այո։ Իսկ մենք շարունակենք շերտերից մեկի մեջ պապակած սունկ ենք օգտագործելու։ Հիմա ես դրանով էլ կզբաղվեմ, տապակենք սունկը։ Տապակելու ենք այն բուսայուղով։ Սունկը շատ բարակ չենք շերտատում։ Այսպեսի կտորների։ Սնկի շերտում կօգտագործեմ նաև նախապես խաշված կարտոֆիլ, այն հարկավոր է խյուսի վերածել։ Տապակում ենք այնքան, ինչև կեղև կապին։ Հենց այս պահին սունկը առաջարկում եմ համեմել օրեգանոյով, 4 օրեգանոյով։ Ցողունները հեռացնենք։ Եվ շարունակենք տրորել կարտոֆիլը, բայց այս անգամ մի փոքր կատկ ավելացնենք, նոր կշարունակենք։ Կաթը կարտոֆիլի խյուսին նրբություն կհաղորդի։
Վերջ, սունկը տապակվելուց հետո տեղափոխենք խյուսիկը, այնպես որ բուսայուղից, համեմված բուսայուղից մենա տապակի միջ, սա դեռ ավելի ուշ օգտագործենք ենք։ Տրորող գործիքը արդեն մեզ պետք չի, համեմում ենք աղով, այլ է ժամանակավոր անջատել։ Սև պղպեղ ենք անում, կարմիր կաղցր պղպեղ և մեկ ձուջարդում վրան։ Կայլ է ասել առաջին շերտը արդեն պատրաստ է։ Դրեցինք կողք, սնկով համեմված, սնկով և օրեգանոյով համեմված յուղը տապակով դնում ենք կրակին, կայլ է շատ քիչ ավելացնել բուսայուղը մի քանի կաթի և մշակենք կարմիր քաղցր պղպեղը։ Հեռացնում ենք սերմերը, պտխարկոթը և շերտատում այն։ Սնկից հատվածներին մնաց է տապակի վրա։ Շերտատում ենք ձողի կաձև։ Պղպեղի շերտի հետ առաջարկում եմ նաև լոլիկ, այսինքն պղպեղին կավելացնենք նաև լոլիկ։ Հեռացնում ենք պտղակոթը և մանր կտրատում։ Լոլիկ և պղպեղը համեմում ենք աղով, կարմիր կծու պղպեղով, ուրը կարմիր կծու պղպեղը հանստեղ, համում ենք նաև ուրցով, թողնում ենք հյութը գոլոշյանը, թող եպվի, ստուգենք ինչ վիճակում է հավի կրծքամիսը, ինչպես ենք ստուգում։ Ոչ, պատրաստ է, թե ոչ, հանում ենք նրան, դու ինչ-որ բան ասեցիր, կիսատ մնաց, փոչիկ, ինչ փոչիկ, մասեի չոպիկ, չոպիկն էլ վատ փոչիկ չի, ծակում ենք, եթե վարդագույն արգանակ է դուրս գալիս, ուրեմն
Դեռ պատրաստին։ Սա արդեն հարկավոր է միսը հանել, որպեսզի սառչի։ Այն դեռ պետք է բսկտենք։ Արգանակը ոսկորով դրեցինք կողքը։ Սա կօգտագործենք, երբ կօգտագործենք։ Այժմ պատրաստում ենք սոուս բեշամել հավի կրծքամսի համար։ Կարագ ենք գցում փոքրիկ կացայի մեջ։ Եվ կարագով տապակում ենք ալյուր։ Սա արդեն կարելի է վերցնել կրակից։ Սա էլ մյուս շերտ է փաստորեն։ Վերափոխենք այստեղ։ Մեկ երկու րոպե տապակելուց հետո կվերցնենք կրակից և կավելացնենք վրան կաթ։ Գրեթե խավից ստացվեց։ Քիչ-քիչ ավելացնում ենք և խառնում ենք։ Քիչ-քիչ ենք ավելացնում, որ գնդեր չգոյանա։ Մինչ ես կհամեմ եմ բեշամել սոսը, դու գզգզիր հավի կրծքամիսը։ Իսկ համեմելու եմ ես այն սպիտակ պղպեղով և մշկնկույզով։ Բեշամել սոուսին ավելացնում ենք մեկ ձու։ Կրծքամիսը գզգզել ես արդեն։ Իհարկե։ Կարող ես տալ արդեն։ Նստում ենք գզգզած կրծքամիսը։ Սա էլ վրայի շերտը։ Մաք սկսենք հավաքել ջրեփուկը։ Ջրեփուկը հավաքելու համար մեզ հարկավոր է ջրոցի թափանցիկ տապակը, որի մեջ կեփենք և հենց դրանով էլ կմատուցենք։ 1, 2, 3, 4, 5, 5 շերտ լավաշ։ Դուք կարող եք վերցնել ավելի շատ։ Այստեղ պարտադիր պայման չկա, կարող եք իմպրովիզացիա անել։ Յուղում ենք տապակը բուսայուղով։ Փռում ենք առաջին լավաշը։ Վրան կսրում ենք թթվասեր։ Ապա երկրորդ շերտին էլ ենք կսում թթվասեր և դնում առաջին շերտի վրա։ Հիմքը դրված է։ Լցնում ենք առաջին շերտ խճողակը։ Հիշեցնեմ, կարտոֆիլի խյուսը և սունկը միասին։ Սա լցնում և հավասար տարածում ենք։ Շարունակում ենք։ Թթվասեր ենք կսում և մյուս շերտին լավաշին։
Եվ տեղավորում սնկի եւ կարտոֆիլի խյուսի շերտի վրա։ Դնում ենք հաջորդ շերտը։ Հիշեցնեմ, լոլիկով եւ կարմիր քաղցր պղպեղով պատրաստած խճճողակն ենք դնում։ Լցնում ենք եւ հավասար տարածում։ Եվ կրկին թթվասեր կսած լավաշի շերտ ենք դնում։ Սա էլ էսպես և մնաց վերջին շերտը։ Հավի կրծքամսով և բեշամել սոուսով խճճողակն ենք լցնում։ Եվ նույնպես հավասար տարածում։ Եվ եզրափակիչ շերտը, թթվասեր կսած լավաշի շերտը, դնում ենք և վրան լցնում քերած պանիր, դա կլինի վերջին շերտը։ Վերջին շերտ լավաշը դնելուց հետո ծակծկում ենք, Եվ ինչպես ասացի, քերած պանիր։ Վերջ, սա ուղարկում ենք նախապես տաքացված ջեռոցը։ Ջեռոցը միացրել ենք 180 աստիճան, իսկ ջեռեփուկը կթողնենք այնտեղ թխվի 20-25 րոպե, որից հետո կարելի է ըմբոշխնել։ Ջերեփուկ տոնական։ Հավի կրծքամիսը խաշել, ոչ բարակ շերտատասունկը բուսայուղով տապակել, համեմել օրեգանոյով, խաշած կարտոֆիլը մի քիչ կաթի հետ տրորել, ավելացնել տապակած սունկը, աղ, սև և կարմիր պղպեղներ անել, ձուճ արթել, խառնել, կարմիր ծիծակը կտրատել, բուսայուղով տապակել, մանր կտրատած լոլիկ ավելացնել, համեմել աղով, կարմիր կծու պղպեղով, ուրցով։ Սոուսի համար փոքր կաթսայի մեջ կարագով ալյուր տապակել, կրակից վերցնել, կաթ լցնել, հարել, որպեսզի գնդերը վերանան, համեմել սպիտակ պղպեղով, մշկնկույզով, մեկ ձուճ արթել, ավելացնել հավի մանրացրած կրծքամիսը, խառնել։ Տապակի չափով կտրած լավաշին թթվասեր կսել փռել տապակի մեջ, ևս մեկ շերտ լավաշ թթվասերով վրան փռել, ապա լցնել կարտոֆիլի զանգվածը, լավաշ, դրանից հետո պղպեղի ու լոլիկի խառնուրդը կրկին լավաշ, վերջում մսով զանգվածը ծածկել լավաշով, վրան թթվասեր, քերած պանիր տարածել, 180 աստիճան ջերմությամբ եփել 20-25 րոպե։ Այսօրվա մեր տոնական ջերեփուկի տակն ու գլուխը փաստորեն ստացվեց լավաշից։ Տակի լավաշը ներծծվեց սոուսներով, իսկ վրայի շերտը դարձավ խրթխրթան։ Փաստորեն 2-1 մեկ տեղում լինում է։
Ասում են, այս կերակուրը հենց դա է։ Պատրաստեք եւ ամբողջ կնեք։ Այսօր էլ այսքանը։ Իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։